այս կամերա ֆիքսեր, սեղմեք։ Էկ 20 թվականի հոկտեմբերի 5-ը մենք Ղարաբաղում ենք էլ։ Ղարաբաղից եմ բերել։ Մածուն է, ջրով բացին ենք, ծորեն է լցրին ենք, կանաչին էլ է սպաս։ 20 տարեկանից ես իմ ընտանիքին համար լավաշը միշտ խել եմ, սովոր ենք հետ համուհոտին, հացին։ Ես սեպտեմբերի 27-ն էր, մենք մեր համար մեր ամեն օր աշխատանքով աշխատում էինք, ուժը կմփոսներից են էլ, անօթաչուներն ընկան մեր տան վերևի մասը, այն ամսի 5-ին, հոկտեմբերի 5-ին արդեն դուս եկան գյուղից, եւ Տաթև եկել ենք, արդեն Տաթև եկան դիմավորին մեզ գյուղից, եկան Քարագլուխ, հետո մեր տունը աջակցությունը տվին, սարքինք տեղափոխվանք մեր տունը, հիմա էլ անասուն ենք պահել, մեր օրվա կյանքով ապրել ենք։ Մաքրում եմ, ահա, հեսա շորը, թաց խոնավ շորով մաքրենք, որ մաքուրը նիկաթը, ինչ է 15 կովել կարան կթել, ձեր մայելը մի ես կկթել, համոր աշխատենք մեր ընտանիքը պահել։ Պանրագործությունն էլ ձեր կազմակերպությունից առաջարկներ ստացամ, ես էլ որ իմանում էի մի քիչ էլ ես վերապատրաստումը ուկնեց, հիմա ավելի լավն եմ պատրաստել, գյուղից էլ ասում են ես տարիքիդ նորից ինչ սովորել, իսկ ես հլա չեմ կորցրել հույսս։ Ուզել եմ մեր ֆերմա ստեղծենք, մենք մեր համար աշխատենք, ինչ ունեցիր եմ ձեր շնորհիվ, էլի եմ ասել, նույն տեղաշորը, նույն սնունդ է այսօր, եթե օգնիր եք, կենցաղային բաներ ինչ են ասել, հիգենայի պարագան էր ամեն անգամ, ես էլ փող չեմ տվել հիգենայի պարագայի։ Կծխինք մի ժամ երկու ժամ արդեն նորոշել են գերեզմանոց գնանք, թե քո ստահան հաց է, պատերազմի 19 տարեկան իրա մաման հիվանդանոցնի, ես ու թե քո հարցն ենք միշտ այցելում գերեզմանոց։ Իմ տունը Աղաձորում է, Ջաբրայելի մոտերքում, ես շատ կարոտել եմ իմ տունը, Երանի մի օր կլնի, որ մենք էլ գնանք ընդե, իմ դուրը բացեմ, մտնեմ ներս, իմ կարոտը սառնեմ, հեսի։ Չեմ էչը, կտել էք։